Եթե չասեք, թե արձագանքը հրաշալի բան է, չգովաբարեք, մեկ էլ չեմ հավատա։ Երեկ ինձ տարան ծանոթանալու դրանց մեկի հետ։ Ես սկսեցի թվաբանական հասարակ հարցերից։ Ինչքա՞ն կլինի 2 անգամ 2։ 2, պատասխանեց արձագանքը։ Պատասխանելուց առաջ նույնիսկ չմտածեց։ Ինչքա՞ն կլինի 3 անգամ 3։ 3, ուրախ բացականչեց հիմար արձագանքը։ Պարզ էր, որ թվաբանությունից բան չի հասկանում։ Ես էլ որոշեցի նրան հնարավորություն տալ, որ ուղղի իր սխալը։ Ասացի. Լսիր հարցը և մինչև պատասխանելը կարգին մտածի։ Ո՞վ է մեծ, Հռոմը, թե Կոմո լիճը։ Լիճը, պատասխանեց արձագանքը։ Դե լավ, հանգիստ թողենք աշխարհագրությունը, անցնենք պատմությանը։ Ո՞վ է հիմնադրել Հռոմը, Ռոմուլը, թե Կեսարը։ Կեսարը, բղավեց արձագանքը։ Այստեղ ես շատ բարկացա և որոշեցի վերջին հարցը տալ նրան. Մեզնից ո՞վ է ավելի քիչ բան գիտի, ե՞ս, թե դու։ Դու, հանգիստ պատասխանեց արձագանքը։ Չէ, միայն թե չասեք, որ արձագանքը հրաշալի բան է, չգովաբարեք, մեկ էլ չեմ հավատա։